Մի վնասիրի եթերում դիտեք և բացահայտեք։ Երեխա առանց սեռական հարաբերության, հնարավոր է արդյոք։ Ինչ գիտենք մեր թոքերի մասին, ճանաչում ենք և սովորում։ Գաստրոսկոպիա, հետազոտություն, որից բոլոր հիվանդերը վախենում են և խուսափում։ Արդյոք այն հնարավոր է անցկացնել առանց ցավի։ Այսուհետ գաստրոսկոպիա անելու համար խիզախություն պետք չէ, վստահեցնում է մասնագետը։ Հարցեր բժշկին, հարցնում եք դուք, պատասխանում բժիշկ Վահե Տերմինասյանը։ Շնթի եթերում։